Այն որ դպրոցական աշակերտը մինչև 5-րդ դասարան չի գնահատվելու, սա օգնելու է թե խանգարելու է, լավ է թե վատ է։ Դժվար հարց եք տալիս։ Տեսեք, նախ սկսենք մի հատ գնահատականի ինստիտուտից։ Երբ առաջին անգամ ստեղծվեց գնահատականի ինստիտուտը, թվանշանային գնահատականը, դա չի ստեղծվել երեխային գնահատելու համար, դա ստեղծվեց համակարգը գնահատելու համար, որպեսզի դու հասկանաս քո համակարգը, իսկ պետության համար սեփական քաղաքացիական կրթություն տալը դա ինքնանպատակի չէ, որ դու ներդրում ես անում, փող ես ծախսում անընդհատ, ամեն երեխայի համար դու վճարում ես։ Գնահատման համակարգը առաջնահերթ այդպիսին էր։ Բայց հիմա մեր նոր չափորոշիչներում ինչ է ասում, ասում է տարական դպրոցում մինչև 5-րդ դասանի 2-րդ կիսամյակ չի լինելու գնահատական, այլ լինելու է բովանդակային գնահատում, այսինքն թղթի վրա գրելու են երեխայի բնութագրային գնահատում, պիտի թղթի վրա գրվի բնութագրություն եւ այլն։ Գիտեք, շատ երկրներում այս փորձը կիրառվել, բայց Հայաստանին, որպեսզի նա լավը լինի եւ ճիշտ աշխատի, դա պիտի ուսուցիչը այդ հմտությունները ստանա, պիտի երեխան պատրաստվի, որովհետև չէ որ մեր մոտ 30 տարի է մոտիվացիան գնահատականներ դարձել։ Լավ է սովորում ես։ Այո, չէ, ես նկատի ունեի անկախությունից հետո։ Գնահատականով մոտիվացվել ես կամ դեմոտիվացվել ես եւ այլն եւ այլն, չէ։ Հիմա երբ որ դու այդ ինստիտուտը փոխում ես, դու պիտի պատրաստես եւ քո քաղաքացուն, եւ քո երեխային, եւ քո ուսուցչին, որը այդ բնութագիրը այնպես գրի, որ կարողանա օգտակար լինի, մոտիվացնի էլի եւ այլն եւ այլն։ Այս խնդիրը մեկակա, այսինքն ինքը գաղափարը լավն է, բայց իմպլեմենտացիան 0։ Հաջորդը, օրինակ, շատ լավ էլի գաղափար է, ընդհանուր առմամբ տեսեք, օրինակ 7-ից մինչև 12-րդ դասարաններում երեխաները project based education, նախագծային կրթություն պետք է անեն։ Շատ լավ գաղափար է, շատ երկրներում կիրառվել են, այո, նորից թղթի վրա, ով է սովորեցնելու, ովքեր են լինելու այդ մենտորները, ովքեր են կարողանալու օգնել այդ երեխաներին նախագծային կրթություն իրականացնել։ Եվ արդյոք իրենք այդ ոլորտում կայացած են։ Այո։ Հասկանում եք, ամեն ինչ սկսվում է ուսուցչից, որովհետև գործիքը իմպլեմենտատորը դա ուսուցիչն է։ Եվ հետո դու չես կարող, օրինակ տեսեք, հիմա ինչպես է 2023 թվականին այդ չափորոշիչները պիտի ամբողջությամբ կիրառվեն։ Հիմա երբ կառավարությունը մի քանի օր առաջ հաստատեց, նախարարությունը մի ամիս ժամանակ վերցրեց, որպեսզի ճանապարհային քարտ ստա, թե չափորոշիչները ինչպես են իմպլեմենտացվելու, դա շատ կարևոր է։ Բայց նա միանգամից նախատեսվում է իմպլեմենտացնել ամբողջ կրթական համակարգի վրա։ Այստեղ նույնպես մեծ խնդիր կա, որովհետև կրթությունը դա գյուղատնտեսության պես բան չի, փորձարկեմ, կարտոշկան այս տարի լավ չեղավ, մյուս տարի ավելի լավ կանեմ։ Դու փորձարկելով մի ամբողջ սերունդի կարող ես հետ կամ առաջ եւ այլն։ Ինչ են անում շատ զարգացած երկրներում, այդ ամբողջը երկար պերիոդ է տևում, մինչեւ մի քանի տարի էլ մի քանի դպրոցներում, մի քանի դասարաններում փորձարկվում է, մի 3 տարի հետո արդյունքների համեմատականն է արվում եւ մեկ կամ երկու տարբեր տարիքային սեգմենտներ եւ այլն, նոր դրանից հետո դու վերցում ես, ասում ես այո, սա հաջողված կարող է լինել, մոդել է, ուսուցիչս արդեն պատրաստ է եւ այլն եւ այլն, եւ նոր սկսում ես դա կիրառել, որովհետեւ նորից եմ ասում, փորձադաշտ չեն երեխաները։ Չես կարող ամեն անգամ գալ ու ասել, թե հիմա էլ եկեք սենց անենք, իսկ հիմա էլ էսպես անենք, ոչ։ Կրթությունը նորից եմ ասում, միայն 30 տարի հետո է երևում, եւ քանի որ բժշկության պես չի, այսօր վատ վիրատեցիր, միանգամից վատացավ, 30 տարի հետո ես տեսնելու։ Իսկ մենք այսօր տեսնում ենք, չէ՞, ինչ վիճակ է մեզ։ Մեր քաղաքակրթության մակարդակը այսօրվա համացանցում նայում ենք, բուլինգը բառից բուն իմաստով քաղաքական մակարդակով, ամենաբարձր մակարդակով, ով ում կարա վիրավորում է, ով ոնց կարա, մարդիկ նույնիսկ մոռացել են մեր քաղաքական գործիչները, падգամավորները, վարչապետը ներառյալ, որ իրենց հետևում են նաև երեխաներ։ Եվ նրանք նույնպես role model են, օրինակ, եւ ամեն արտահայտություն երեխան վերցնում է։ Ու շատ արագ, քան մենք կարող ենք ենթադրել։ Հիմա մարդկանց թվում է, թե իրանց լսում են միայն իրենց ուզած մարդիկ։ Բայց չէ՞ որ այդ սոցիալական ցանցերը բաց են բոլորի համար։ Իհարկե։ Ոնց որ կանգնես կինո Մոսկվայի առջև ու բարձր հայհոյես, այտենց բան կանես չես անի, ասում ես դե 10 հոգի ավել կլսի։ Իսկ համացանցում կարծես դա նորմալ է դարձել։ Բայց չէ՞ որ այդ ամենը ազդում է մեր ապագա սերունդի վրա։ Եվ արդեն ազդել է, հուսանք, որ ապագա սերնդի վրա ավելի լավ բաները պիտի ազդեն։ Հուսանք, որ Սուրենին լսեցին բոլոր այն մարդիկ, որոնք որ միջև մտածում են, որ դասարան կետը մտածում է, որտեղ միայն գնահատականներն է կարելի իմանալ։ Հուսանք, որ առաջին հերթին